Ողջույն բոլորին, ես եմ Արսենը եւ դուք դիտում եք Egocom Palika։ Այսօր խոսելու ենք MSI X99A Godlike Gaming Motherboard-ի մասին։ Եվ այդ իսկ պատճառով ինձ մոտ այսօր հյուր է գտնվում Մկրտիչը, ողջույն Մկրտիչ։ Բարև ձեզ։ Միասին մենք այսօր կփորձենք հասկանալ, թե ինչու հենց MSI-ն այսպիսի product ներկայացրել շուկային, իսկ Մկրտիչը ինձ կօգնի այդ հարցը նրանով, որ նա մեծ ֆան է MSI բրենդի եւ բավականին մեծ այսպես փորձ ունի հենց այս բրենդի օգտագործման մեջ։ Այնպես որ մնացեք մեզ հետ, բավականին հետաքրքիր էսպես նյութ է լինելու այսօրվա վիզան, հետևեք մեզ։ Դե ինչ, այս պահին կատարենք unboxing, ես կներկայացնեմ իհարկե accessoire-ները, կտեսնենք թե ինչ ունի այս հրաշք պարզապես motherboard-ը իր մեջ, որից հետո արդեն Մկրտիչի հետ մենք քննարկենք եւ կփորձենք հասկանալ ինչ է իրենց ներկայացնում այս product-ը։ Գնացինք։ Եվ այսպես առաջին տուփը արդեն հանված է։ Միանգամից տեսնում ենք իհարկե MSI ես գեղեցիկ փայլուն, բավականին գեղեցիկ լոգոն, եւ բռնակը մնում է իհարկե երկրորդ տուփի վրա, շատ գեղեցիկ, այսպես հնարքի արված մարքեթինգային։ Տեսնենք ինչ կա ներսում։ Եվ միանգամից արդեն տեսնում ենք հենց ինքնին motherboard-ին, բավականին գեղեցիկ է, բայց ինչպես արդեն խոստացել ենք, չէ՞, Մկրտիչ ջան, վերջում նրան կանա դառնանք, այժմ տեսնենք ինչ կա իհարկե accessoire-ները եւ կապած։ Տեսնում ենք ամենակարևոր խաղային, այսպես մարքեթինգային լուծումը, I'm sorry I'm busy gaming, որը այսպես կախում են դռնակից եւ ասում են, որ ինձ մի անգամ ասացեք, ես խաղ եմ խաղում, բավականին հետաքրքիր է։ Մնացած accessoire-ներից տեսնում ենք Wi-Fi իհարկե ընդունիչները, բավականին մեծ ընդունիչներ ունենք, իսկ դա նշանակում է, որ Wi-Fi կապը կլինի շատ բարձր արագության եւ իհարկե որակյալ։ Ունենք այսպեսի մի շատ հետաքրքիր accessoire, որն էլ այսպես արտաքին տեսքը միանգամից հիշեցնում է M2 SSD-ներին, բայց եթե դուք չեք ցանկանում այդ սլոտը զբաղեցնել M2-ով, դուք կարող եք տեղադրել այս գեղեցիկ accessoire-ը եւ արդեն արդյունքում ունենալ երկու U2, այսինքն SATA Express port։ Բավականին օգտակար եւ հետաքրքիր accessoire է։ Անցնում ենք առաջ, տեսնում ենք բավականին շատ SLI bridge-եր, այսինքն SLI կապված տարբեր չափսերի, կարծեմ տարբեր քանակությամբ, այսպես վիդեոկարտերի համար։ Ինչպես նաև SATA մալուխներ ենք տեսնում, բնականաբար, որը բոլոր motherboard-երի դինում է, օ, եւս մի SLI bridge ունենք, այսինքն 4, ընդհանուր 4 SLI bridge։ Յետևի մուտքերի վահանակն ենք տեսնում, նույն կարմիր եւ սև գեղեցիկ համադրության մեջ MSI-ական ոճով, բնականաբար։ Եվս մի հետաքրքիր accessoire ունենք, audio սիրահարուհին սա շատ կհետաքրքրի, ունենք 6.3 mm այսպես audio jack, որը հենց մեր motherboard-ի վրա կրում է, եւ նաեւ նշեմ, որ այն ոսկե ջրված է, որը ավելի լավացնում է audio ազդանշանները եւ ունենում ենք ավելի բարձր որակի audio։ Անցնում ենք առաջ, այստեղ արդեն մեզ մոտ են գալիս թղթաբանությունները։ Ունենք սթիկերներ, որոնց վրա այսպես SATA բոլոր մալոխների վրա կարող ենք նշել ինչը որտեղ է գնում, այսինքն HDD motherboard, այսպես նշումներ անենք եւ փակցնենք SATA մալոխների վրա։ Եվ իհարկե thank you for choosing MSI product, բնականաբար, ինչպես կներ առասները։ Եվ իհարկե տեսնում ենք գեղեցիկ poster, այսպեսի MSI Godlike Gaming motherboard-ի այսպես poster, որը մյուս կողմում որպես manual-ի հանդիսանում, այսպես նշվածքներով, որ հատված ինչ գործողություն է անում, ինչ ժամանակ է պատրաստված եւ այդպեսի հետաքրքիր տվյալներ։ Տեսնում ենք իհարկե DVD-ROM-ը նախատեսված իհարկե բոլոր driver-ների համար, թե ձայնային, թե ինտերնետային, թե մնացած այլ driver-ների համար։ Ինչպես նաև տեսնում ենք case-ից բորդ գնացող մալուխների բոլոր այսպես կցոնները ավելի հեշտ ամրացնելու համար, եւ բավականին մեծ եւ գեղեցիկ sticker, որն էլ բնականաբար կարող եք փակցնել ձեր ցանկացած վայրում, բայց հիմնականում այն փակցնում են իհարկե համակարգչային Իրանին, այսինքն case-ին, արջևի կողմից, որովհետեւ նշենք, որ ներսում գտնվում է Godlike Gaming-ը, որը ասեմ փակցնելու մեծ տեղ է տալիս։ Այդ մասին ես կարծում կասի Մկրտիչը, թե ինչքան կարող ենք փակցնել այս product-ով, որ ինչպես նաև ուշադրություն եւս մի շատ կարևոր մի accessoire, այսպեսի բան ես կոնկրետ առաջին անգամ տեսնում, սա import-ում առաջին անգամ է իրոք։ Motherboard-ի կոմպլեկտացիայում տեսնում ենք flash drive, այսինքն բոլորիս կողմից հայտնի flash կան, այսպես ասած, որի վրա կամ այս motherboard-ի հետ կապված բոլոր driver-ները, բոլոր ինֆորմացիան, ինչ ուզ հարկավոր է այս motherboard-ին, այնտեղ տեղ են գտել արդեն։ Եվ ի՞նչն է հետաքրքիր, այն ունի երկու interface, առաջինը դա Type-C-ն է, որը արդեն փորձում է դառնալ mainstream, փորձում է լինել արդեն սովորական, իսկ երկրորդ մուտքը նախատեսված է smartphone-ների համար, հասարակ USB մուտք է այսպիսի,
Ինչու՞, հիմա կպարզաբանենք, ինչպես ես հասկացա, ինչպես եւ գրված է մանուալում, որտեղ ես ուսումնասիրում եի, Type-C-ից մենք կարող ենք այստեղ ներբեռնել մեզ տրված բոլոր հնարավորությունները կապված motherboard-ի հետ, այսինքն բոլոր driver-ների տեղադրում եւ այլ մանրամասնություններ, իսկ ներսում գտնվում է եւս մի 4 GB այսպես ծավալ հիշողություն, որը մենք կարող ենք օգտագործել մեր մոբիլային տեխնիկայի համար, այսինքն պարզապես MSI-ը մեզ նվեր է կատարում, այսպես գեղեցիկ մի flash drive հենց իր լոգոյով եւ տալիս է հնարավորություն ունենալ հավելյալ մոբայլ տեխնիկայի վրա հավելյալ 4 GB հիշողություն եւ ինչպես կարող ենք, ինչպես ցանկանանք, կարող ենք այդպես էլ օգտագործել։ Շատ հետաքրքիր, շատ կարեւոր, ինձ շատ դուր եկավ այս աքսեսուարը, իրոք մկրտիչ։ Այսպես արդեն անադարձան կորբ ամենագլխավոր թեմային, ամենագլխավոր դետալին, նույնիսկ ես կասեի, մեր տուփի մեջ գտնվող, այսինքն հենց ինքնին մեր motherboard-ին, Godlike Gaming-ին, եւ եթե իհարկե մկրտիչը դուր կտա, ես նրան կհանեմ տուփից։ Իհարկե, գնացի։ Եվ ահա եւ մեր հրաշքը, ես չեմ վախենա այդ բառը, այսպես արդյունք անելով, քանի որ այն իրոք հրաշքի այսպես տեսք ունի, բավականին գեղեցիկ, ձեռքի մեջ ուղակի ֆանտաստիկորեն այսպես շոշափում, միանգամից հասկանում եք, որ մեր ձեռքում իրոք գտնվում է մի անկրկնելի տեխնիկա, պարզապես կապված տեխնիկական եւ այլ ֆունկցիոնալ հնարավորությունների մանրամասնությունների մասին, ես կարծում եմ արդեն ժամանակն է, որպեսզի մկրտիչը մեզ ներկայացնի։ Ես նույնպես մի փոքր ծանոթ եմ այս motherboard-ին, բայց կուզեմ ավելի պրոֆեսիոնալ այսպես կարծիք հնչի։ Սկսենք նրանից, որ իր թոփային մրցակիցները Gigabyte-ը եւ Asus-ը չունեն մրցակից տվյալ motherboard-ի դիմաց, ինչու ենք մենք յուրահատկացնում եւ առանձնացնում այս մայրական պլատան։ Ունի 5 տեսակարգի մուտք, որից ինքը 4 մուտքը պահում է SLA Nvidia, 5 մուտքը պահում է AMD Radeon Crossfire եւ 3 մուտք պահում է Nvidia այն տեսակարգները, որոնք բաղկացած են 2 գրաֆիկական չիպով։ Անցնենք առաջ, ունի 8 օպերատիվ հիշողության բնիկ, մաքսիմալ հիշողությունը կազմում է 128 GB DDR4 տարբերակով եւ մինչեւ 3400 MHz օպերատիվ հիշողության հնարավորություն առանց overclocking։ Overclock-ով մինչ 4333 MHz, որը եւ Asus-ը եւ Gigabyte-ը չունեն այդ հնարավորությունները, թե Rampage-ը, Asus-ի, որը Asus-ի top motherboard-ն է։ Այստեղ մենք տեսնում ենք կոճակներ, որը ձեռքի համար են, այսինքն միացնելու restart-ի եւ OCG gaming-ի է։ Այսինքն բաց ստենդային ինչ-որ кейսերի համար, որոնք այսպես կոճակ չունեն, միանգամից հենց ինքնին իրենից արդեն օգտագործելու համար, այո։ Ինչ է իրանից դասնում OCG gaming-ը, որը արդեն շատ շուտ բանից 1155 սոքետից գոյություն ունի, սա 4-րդ տարբերակն է արդեն MSI-ի, ինչ է դա նշանակում։ OCG gaming-ը հնարավորություն ունի մեկ վարկյանում overclock-անել եւ տեսակարգը եւ պրոցեսորը եւ օպերատիվ հիշողությունը, այսինքն անպայման չէ մտնել BIOS եւ ձեռքով այդ ամեն ինչը կատարել եւ կորցնել մոտ 10-ից 15 րոպե ժամանակ։ Այստեղ ես նկատեմ, որ պրոցեսորի համար նախատեսված մուտքերը, փիները սովորաբար լինում են 8, կարծեմ բոլորս էլ գիտենք, իմ անձնական այսպես օգտագործման համակարգի վրա նույնպես 8 պին է, բայց ես տեսնում եւս 4 պին այսպես հոսանքի մուտք։ Ինչի է դա պայմանավորված, ինչ օգուտ է տալիս առասարակ user-ին։ 4 պին հոսանքի անհրաժեշտությունը պետք է այն դեպքում, երբ որ դուք օգտագործում եք մեկ տեսակարգից ավել տեսակարգ, այսինքն որպեսի հոսանքի խախտումներ տեղի չունենան, մեզ սնուցման սարքը պետք է ունենա նաև հավելյալ 4 պին հոսանքի հնարավորություն։ Հավելյալ 4 պին, բացի հավելյալ կոնկրետ տեսակարգերին տրվող այսպես հոսանքից, այն նաև դարձել PCI Express-ից որոշակի հոսանք է օգնություն տալիս, որպեսզի ավելի կատարյալ աշխատի այս կապվածքը։ Դա motherboard-ին ցնցելու համար, որպեսզի ավելի ստաբիլ SLA կապվածք ունենան եւ ավելի բնականաբար լավ աշխատի մեր համակարգը։ Փաստորեն դա է իմաստը։ Եվս մի հարց ես ունեմ, կոնկրետ կապված եւս PCI Express-ների հետ, տեսնում եմ, որ մուտքերը ամբողջովին էկրանավորված են, այսինքն այսպես ալյումինային շերտով են պատված, այսինքն հավանաբար ինչով է տարբերվում այս տեսքը, քանի որ միշտ տեսել եք, որ այս մուտքերը լինում են պլաստիկից, այստեղ ալյումինային այդ շերտն է վրայից։ Ինչ որ դիզայնային լուծում է մարքեթինգային, թե իրոք որոշ օգուտ է տալիս։ Դրանով մենք MSI-ին չենք կարող յուրահատկացնել, քանի որ բոլոր նոր սերնդի մայր
պլատաները, որը տոպային շարքում են գտնվում, բոլորն են արդեն օգտագործում են PCI պաշտպանողական մետալական քիթը։ Դա մարքեթինգային քայլ չէ, դա արդեն մասշտաբորեն մտել է համակարգչային աշխարհի շուկա։ Բայց որոշ ինչ-որ ֆիզիկական, տեխնիկական օգուտ մեզ տալիս է ամերիկան օգտագործման ընթացքում։ Այո, ինչի համար է դա նախատեսված։ Կան մարդիկ, որոնք անգուշորեն տեսակարգը հանելու դեպքում կարող են վնասել ատամները, իսկ այս թիթեղները պահում են, պաշտպանում են, որ ատամները իրենց տեղից չխոշան։ Դա, դա, իհարկե, դարձում շատ կատարյալ այսպես օգտակար մի ֆիզիկական ատամիշ է այո։ Motherboard ունի audio boost 3, ինչ է դա նշանակում։ Audio boost 3-ը գնալով կատարելագործվում է եւ ինչպես մենք տեսնում ենք մայրական սալիկը ունի օպտիկական 7.1 համակարգ, նաև 6.3 աուդիո համակարգ, որ ավելի պրոֆեսիոնալիզացված է։ Որը որ ես նշեցի աքսեսուարների մեջ, այն չէ ոսկեպատ, այո։ Կոմպլեկտում հետը տրվում է, դա ավելի պրոֆեսիոնալիզացված է։ Տրդի ջան, իսկ ինչ կասես կապված M2-ի հետ կոնկրետ։ M2 մուտքի եւ ընդհանրապես M2 ինտերֆեյսի հետ ինչ կարող ենք ասել։ Քանի որ մեր մայրական սալիկի chipset-ը X99-ն է, մեր M2-ը բավականին արագ է աշխատում, համեմատաբար 1151 սոկետի եւ 1150 սոկետի գործ վրա M2-ը նույնպես գոյություն ունեն։ Ուրեմն մեր M2-ը աշխատում է մաքսիմալ 10000 մեգաբայթ վարկյան արագությամբ, եթե ձեր սարքը, այսինքն ձեր M2 SSD-ն ունի այդպիսի հնարավորություն, այդպիսի արագություններ, ասեմ, քաղաքական պլատան ունի 10 SATA 6 GB վարկյան արագությունով եւ 1 SATA Express։ Նաեւ նշեմ, որ ինչպես բոլոր բորդերը, այդպես էլ մեր շատ սիրելի MSI-ի մայրական սալիկը M2-ս օգտագործելու դեպքում անջատում է 2 SATA մուտքը։ Շատ հազվադեպ դեպքը, երբ որ մենք gaming motherboard-ը կարող ենք օգտագործել նաեւ workstation, գրաֆիկական գործերի համար, մոնտաժային աշխատանքների համար, ինչ եմ դա նշում, քանի որ մեր մայրական սալիկը բաղկացած է 2 LAN-ով։ Ինչ է դա նշանակում։ Մենք կարող ենք այս համակարգի, այս մայրական սալիկի շնորհիվ ստեղծել ցանց, այսինքն կառավարել շատ համակարգիչներ, թողնելով մեր համակարգիչը, որի սալիկը կլինի MSI-ը, գլխավոր համակարգիչ։ Շատ հազար սալիկը աշխատում է Haswell-ի եւ Broadwell-ի դասերի համակարգիչներով, այո։ Haswell-ը դա 5-րդ ծերունդն է 5820K-ից սկսված եւ Broadwell-ի նոր լուսաշխարհ եկած 6800K-ից սկսված պրոցեսորներն են եւ որպեսի ամբողջ հերթականությամբ չնշեմ, ասեմ, որ նույնիսկ աշխատում է Xeon պրոցեսորներով, որոնք պատկանում են այս սերնդի համակարգիչների համար։ Մայրական սալիկ ունի մի այսպես փոքր էկրան, ինչի վրա որ հայտնվում են թվեր եւ տարեր, երբ որ մայրական սալիկը ինչ որ խնդիրներ է ունենում։ Այսինքն ինչի համար է սա տեղադրված, սա մի լավ ֆակտոր է, այսպես ասած, դուք մաքսիմում խուսափում եք վերանորոգման աշխատանքներից, մասնագետի դիմելուց, ինչի համար։ Քանի որ այստեղի գրված տարերը եւ թվերը իր գրքում, մայրական սալիկի գրքում պոստկոդերի միջոցով մեզ ասում է խնդիրը, պոստկոդերի խնդիրը, ինչու՞մն է հարցը։ Դրա համար անպայման չէ ինչ որ դիմել մասնագետի, արեստավորի, որպեսզի իմանաք ինչու՞մն է խնդիրը ձեր համակարգիչի։ Այսինքն այս մայրական սալիկը պոստկոդերի դիսպլեյի շնորհիվ ավելի օպտիմիզացված է user-ի համար, որը թույլ է տալիս, այսինքն իմանալ, եթե համակարգիչը չի միանում, օրինակ եթե օզուն, այսինքն RAM-ը իր տեղը ճիշտ չի մտել իր սլոթի մեջ եւ մեզ տվյալ, ասենք, կոմբինացիան տալիս է պոստկոդային, մենք տեսնենք, որ խնդիրը այսինքն այսինչ սլոթի մեջ է, մենք կարող ենք սեղմել ավելի ուժեղ եւ ստանալ ապեն իզելական ապեն համակարգիչը մեր միացած։ Իրոք դա մեծ առավելություն է, կարծում եմ, եւ եւս մի բան երևի թե նշի մեր մկրտիչը, որ ունի նաեւ LED ինչ որ լուսավորվածություն, չէ՞, բորդը, քանի որ եթե gaming-ի մասին ենք խոսում, բնականաբար ինչ gaming առանց LED լուսավորվածության տեխնիկայի հետ կապված։ Եվ ես կուզեի նշել, որ հատվածում է գտնվում առասարակ LED այդ լուսավորվածությունը։ LED լուսավորվածությունը, ուրեմն, լուսավորում է բորդի բոլոր գրված տեղերը, այսինքն chipset-ների վրա և սլոթների վրա։ Այսինքն RGB LED-ը, RGB-ն նշանակում է, որ դուք կարող եք գույնային գամը փոփոխել ըստ ձեր ճաշակի, ըստ ձեր լուսավորվածության։ Այսինքն 16 միլիոն երանգ, թե ինչ որ համապատասխան։ 2048 գույն
գոյություն ունի եւ ունի 8 գոյնային շարժումներ։ Այսինքն դուք կարող եք ռեժիմներով, այո, ռեժիմներով կարող եք նշել գույնը անընդհատ շարժվի տարբեր 8 ձևերով։ Եվ գույնային գաման համալրել արդեն այս ճաշակի, այո, ձեր մնացած մասերի իրանի գույնի եւ այլ տեսակարգի կարող եք ձեր մնաց նաեւ երևի թե մեր դիտորդներին իհարկե այս բանը արդեն շատ դրեց արժեքը, հասկանանք թե ինչ է արժեքը եւ կուզենամ քո կարծիքի մանամ, որակ եւ արժեք համադրությունը արդյոք բավականացնում է այս մայրական սալիկը ձերբերելու համար ընդհանրապես։ Այո, բավականին բարձր դիմում է այս մայրական սալիկը, քանի որ ինքը շատ հարուստ է բազմազան հնարավորություններով, կարող է աշխատել տարբեր դերերում։ Մայրական սալիկը գոյություն ունի այս պայմանությամբ Երևան քաղաքում միայն Էգոկոմպում։ Մենք ունենք շատ տարբեր տոպ մոդելներ, որը հետագայում ձեզ կներկայացնենք, իսկ տվյալ մայր սալիկի գինը Էգոկոմ քաղաքում արժի 478,000 դրամ։ Մենք ունենք ծրությունը, բնականաբար կարծում եմ այսքան խոսելուց հետո արդեն ավելորդ է նույնիսկ դա մասին խոսել, իհարկե դա կարծում եմ լավագույն տարբերակն է, որ կարող է ունենալ այսպես gaming motherboard-ը այդ գինը։ Դե ինչ կարծես թե վերջ, եթե երևիտը եզրափակենք, մեզ մոտ հյուր էր իհարկե MSI X99A Godlike Gaming Motherboard-ը, ինչպես նաև իմ շատ սիրելի գործընկեր Մկրտիչը, շնորհակալություն Մկրտիչին այսպես գեղեցիկ հրավերի զրույցի համար։ Եվ դուք դիտում եք Էգոկոմ Պալիկը, ձեզ հետ է Արսենը, իհարկե սպասում ձեզ այն շատ լայքեր, ինչպես նաև կարծիքներ։ Եթե մենք որևէ բան հնարավոր է, չէ՞ որ բաց թողնենք որևէ բան, եթե մենք որևէ բան բացենք թողել, կոմենտերը ձեզ են սպասում, խնդրում եմ ասեք մեզ այդ ամենի մասին։ Կհանդիպենք հետևյալ հաջորդ վիդեոներում, գնացինք, միշտ հանդիպում։